Հրդեհի ազանգը հնչեց կեսգիշերին, մայիսի 8-ը նոր էր սկսվել։ Արզումենյան 20 աշենքում բռնկած հրդեհը մարելիս հրշեջները հայտնաբերեցին կնոջ դիակ։ Պարանոցը կտրած էր, գործի անցնելու մաշտոցի ոստիկանների հերթներ։ 23-ամյա Մարիամ Հունանյանի դին հայտնաբերվեց Արզումանյան 20 աշենքի 8-րդ բնակարանի միակ սենյակում, մահճակալին։ Երկու կարծիք լինել չէր կարող, սպանություն էր, որին հետևել էր հրդեհը, ինչն էլ ամենայն հավանականությամբ հետքերը թաքցնելու համար կատարված հրկիզում էր։ Ոստիկանության մաշտոցի քնչական բաժնում հարուցվեց քրեական գործ, քրեական օրենսգրքի 104 հոդվածի առաջին մասով սպանություն և 185 հոդվածի երկրորդ մասի առաջին կետով գույքը դիտավորության ոչնչացնելը կամ վնասելը, որը կատարվել է հրկիզման, պայթյունի կամ հանրավտանգ այլ եղանակով։ Հետքերն իսկապես վերացված էին, ու սրանով ոստիկանների գործն ավելի էր բարդանում։ Քրեական հետախույզներն ու քնիչները սկսեցին ծավալուն ու մարագրկիտ աշխատանք։ Ուսումնասիրվեցին Մարիամ Հունանյանի կապերը։ Աղջիկը տարբեր սրճարաններում աշխատել էր մատուցողուհի և ուներ լայն կապեր։ Որպես ՎԿ հարցաքննվեցին աղջկա հետ կապեր ունեցած բազմաթիվ անձինք, մեկ առ մեկ ստուգվեցին բոլորի ալիբիները։ Վերջապես նրանցից մեկի ցուցմունքները ոստիկաններին կասկածելի թվացին։ Դավիթ Թամրազյանն էր, որ խոհարար էր աշխատում ջրվեժի ռեստորաններից մեկում։ Պարզվեց, որ իր կողմից նշված ժամանակահատվածում Դավիթ Թամրազյանը չի գտնվել իր մատնանշած վայրում, այսինքն մոտ 30 րոպե իր կողմից նշված նախնական ցուցմունքների և մեր կողմից պարզած ժամանակահատվածի միջև տարբերություն էր տալիս։ Եվ ստացվեց այնպես, որ նախապես Դավիթ Թամրազյանը իր համար մտածածին այլ ուղեկցություն էր ստեղծել, որպեսզի շեղեր քննությանը և իր վրայից կասկածները հեռացներ։ Ի վերջո ոստիկանության Երևան քաղաքի վարչության, քրեական հետախուզության գլխավոր վարչության և մաշտոցի բաժնի աշխատակիցների համատեղ գործողությունների արդյունքում Դավիթ Թամրազյանը բերման ենթարկվեց ու անհերքելի ապացույցների ներքո խոստովանեց արարքը։ Հայտնաբերվեց ու արգրավեց նաև հանցագործության գործիք դանակը, որ նախօրոք վերցրել էր աշխատավայրից։ Նա երբ որ պարկեց, հա, ես իր վրա նստեցի, ասացի, ես քո համար ունեմ սյուրպրիզ։ Աչկերդ փակի, հանեմ տամ։ Երբ որ աչկերը փակեց, ես ձեռքս դրեցի իր բերանի վրա, փակեցի բերանը և կոկորդը կտրեցի իմ դանակով։ Հանցագործությունը բացահայտված է, հարուցված քրեական գործի նախաքնությունը շարունակվում է։ Դեպքին մանրամասն կանդրադառնանք առաջիկայում։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, մայիսի 18-ից 20-ն ընկած ժամանակահատվածում Հանրապետությունում արձանագրված գողության 25 դեպքից բացահայտվել է 9, մարմնական վնասվածք հասցնելու 22 դեպքից 18-ը, իսկ ավազակային հարձակման 1 և խարդախության 3 դեպքերն էլ բացահայտվել են։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է սպանության 1, գողության 7, մարմնական վնասվածք հասցնելու և խարդախության 3-ական դեպք։ Անցած 2 օրերի ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 9 պատահար, 1 մարզովել է, 10-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի հանձնարարական պահանջի շրջանակներում ճանապարհային ոստիկանությունը շարունակում է ուժեղացված ծառայությունը Երևան մտնող ճանապարհահատվածներում և մայրաքաղաքում։ Մայիսի 13-ից 19-ը Երևան քաղաքում իրականացված ծառայության ընթացքում ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության առաջին սպայական գումարտակի ծառայողների կողմից ճանապարհային ոստիկանության հատուկ պահպան ող տարածք է տեղափոխվել 111 տրանսպորտային միջոց, մեքենաներից 2-ի վրա առանց համապատասխան թույլտվության տեղադրված է եղել գերհզոր ձայնային ազդանշան, 35-ի վարորդները մեքենան վարել են ոչ ստավ վիճակում, իսկ 74-ը առանց համապատասխան փաստաթղթերի և այլ խախտումների համար։